Ինչպես բոլորս գիտենք, աշխարհում լայն տարածում են գտել ինտելեկտուալ խաղերը եւ նրանք աշխատում են մեկը մյուսից գտնվել էլ ավելի ինտելեկտուալ։ Աշխարհի ամենա ոչ ինտելեկտուալ խաղը այժմ Women's Club-ի բեմում դիմավորեք։ Բարի գիշեր, եթերում է աշխարհի ամենա ոչ ինտելեկտուալ հեռուստաշոուն, այլ կերպացած աշխարհի ամենա հիմար հարցերի ու ամենա տավարի ցավ պատասխանների մրցույթը։ Դան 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 դան։ Ես չեմ ասես, անտեր ձեն իմ բեյնով պտի չանեմ, պտի տիս միացնեք ես ձենը, միացրեք երկը։ Դան, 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 այս ուրիշ։ Եվ այսպես, այսօր մեզ մոտ մրցում են մեր խաղի բացարձակ չեմպիոն և ոչ մի բանից չվիրավորվող դեբիլ Խաջիկ Իսպիրյանը։ Մերսի։ Խնդրեմ, ապուշ։ Դեբիլ, կներես։ Հաջիկ Իսպիրյանից դեպի հյուսիս արևմուտ գտնվում է մարդ, ով ընդհանրապես պատկերացում չունի, թե ինչ է հյուսիս արևմուտքը։ 2018-2019 թվականների ոսկորների հավաքածու երկու անգամ 2.6 գիտական թեզի հեղինակ և կատարող Անի Քյալունցը ձեր ծափահարությունները։ Շալոմ, շալոմ։ Անի Քյալունցի կողքին, ավելի մոտ Վրաստանի սահմանին, գտնվում է Գոբելենն է ապագան աշխարհի հասարակական կազմակերպության հիմնադիր և հավաքարար, լիրբ և բարեգործ Լիաննա Տեր-Փիլակյանը ձեր ծափահարությունները։ Եվ ամենավերջում, աղքատության շեմին կանգնած, 3 անգամ դանակահարության հոդվածով նստած, 28 տարի լոգշ դիվանին պարկած Սանատրուկ Ալոնսոն, ձեր ծափահարությունները։ Բարի երեկո, հարգելիներս, ողջունում եմ ձեր կազմակերպվածությունը և օգտվելով առիթից ուզում եմ ասել, որ գարուն է, արա հասկացանք գարուն, արա։ Արա ես մեր աղջիկերքն չի մարես ես կարճակնում, արա հասկացանք Եվրոպան, Շենգենը, Բահայուգենը, Բահայկուբենը, արա։ Լավ, լավ է։ Մերսին թատելու մար։ Եվ այսպես, հիշեցնեմ, որ դուք ունեք 3 օգնության հնարավորություն, օգնություն դահլիճից, օգնություն ընկերոջից և օգնություն փարոսից։ Եվ այսպես, ես սկզբում հարցնում եմ, պատրաստ եք։ Ոչ։ Դա նշանակում է, որ մենք սկսում ենք մեր խաղը։ Ես առաջին հարցը, անցած տարի Հայաստանից Եվրատեսիլ գնաց… Անիմաստ… Ճիշտ է… Ամենամեծ շինարարությունը, որը տեղի ունեցել պատմության մեջ… Սոչի օլիմպիական խաղերի ժամանակ… Սխալա… Այսօր առավոտ իմ դեմքին… Ճիշտ է, ճիշտ է… Հաջորդ հարցը… Առողջություն… Սխալա… Այդքան էլ ճիշտ… Ճիշտ է… Հաջորդ հարցը, ասացեք, խնդրեմ, Ավստրիայի… Մայրաքաղաքը… Ճիշտ է… Մյուս հարցը, վեր բարձանալու միջոց… Աստիճան… Սխալա… Լիվտ… Սխալա… Նարդվան… Սխալա… Սապոն… Ճիշտ է… Տասնիավոր կես… Մերրեմ ճանը… Սան… Ուտեմ Ես հիշեցնեմ, ով ասնում է Արուր միավորի միանգամից ձրկվում է բոլոր միավորներից։ Եվ այսպես շարունակում ենք, հաջորդ հարցը, շարունակեք հետևյալ բանաստեղծությունը, մարդկա աշխարհն է շալակած տանում… Մարդ էլ կա հորս ավելի, թե հավատում են, որ մեկը կարա աշխարհը շալակած տանում։ Ճիշտ է։
Իսկ ես հիշեցնեմ, որ այս փուլում աղթում է մեր ամենամեծ կրծքերով մասնակիցը, այդ իսկ պատճառով ես շնորհավորում եմ Հաջիկ Իսպիրյանին այս միավորի համար։ Անցնում ենք հաջորդ հարցին եւ այսպես Երևանում որ փողոցում են կանգնում մարմնավաճառները։ Արա ախպեր ջան, հասկացանք, ծավը տանեմ, արա։ Կայնելես քուրիկների մոտ էս ինչեր ես քեզ թույլ տալի։ Եթե ասենք այդ հարցը քեզ բեսանդ հուզում, հա, արա արի դուս եթան քեզ դասկանալն է գիրոլեկացայով, ախպեր ջան, սա տեղը բացադրեմ, թե դա որտ է, հա։ Սխալա, ծերեթելի, ճիշտ է։ Արա ինչ ծերեթելի, արա լավ չէ, արա ես ստե ծերեթելիս չխմեմ, դու կայնեմ ասում եք ծերեթելի, արա, արա լավ չէ, գժվել եք ինչ ծերեթելի, արա, Լենինգրադյան թափած են ժամը։ Եվ այսպես, շարունակում ենք, հաջորդ հարցը, շարունակեք հայտնի ասացվածքը, գյուղ կանգնի։ Գյուղում նստած մարդ չի մնա։ Լագիշնիա, մյուս հարցը, Կարմիր Կովը կաշին։ Կաշին տոն չի տալի։ Ճիշտ է։ Եվ այսպես, մյուս հարցը, որն է Պորտուգալիայի մայրաքաղաքը։ Ես վերցնում եմ օգնություն Փարոսից։ Շատ լավ, օգնություն Փարոսից։ Լիսաբոն, ճիշտ է։ Շառնակում ենք հաջորդ հարցը։ Հաջորդ հարցին փորձեք պատասխանել ցանկացած բառով, որն է Իտալիայի մայրաքաղաքը։ Ֆլոմաստեր։ Սխալա։ Ցանկացած բառով։ Ապրես, շունես, է, շունես։ Եվ այսպես, հաջորդ հարցը վիդեո հարց։ Երկու անգամ երկու։ 4։ Սխալա։ Panasonic։ Ճիշտ է, դեբիլ, Panasonic է։ Հաջորդ հարցը, պատասխանեք ականջիս, որն է Ճապոնիայի մայրաքաղաքը։ Լավ, դերիքա լպստես, չկա պատասխանը։ Տոկիո։ Ճիշտ է։ Մյուս հարցը, եւ այսպես, թվով որ երրորդ համաշխարհային պատերազմն է երկրորդ համաշխարհային պատերազմը։ Ես վերցում եմ օգնություն դահլիճից։ Խնդրեմ։ Միտաս դրամով կոգնեք։ Սխալա եգրով։ Շառնակեք միտքը, խափողի։ Լավ, արա։ Ճիշտ է։ Եվ այսպես, մյուս հարցը, հաջորդ փուլ և պատասխանեք հարցին առանց օգտագործելու Կիև քաղաքի անունը, որն է Ուկրաինայի մայրաքաղաքը։ Միսկ։ Սխալա Կիև։ Եվ վերջին հարցը, գուշակեք ով է պատկերված էկրանին, եւ այսպես ուշադրություն էկրանին, ով է պատկերված էկրանին։ Արա մեռնեմ քեզ, չգիտեմ ով ա, բայց հարսարև հարշի ապրում։ Ճիշտ է։ Ինձ էլ ա դզում։ Այդ ոնց ա անում։ Եվ այսպես եկեք ամփոփենք մեր այսօրվա խաղը, այսօրվա խաղի բացարձակ հաղթող է դառնում 27714 միավորով Հաջիկ Իսպիրյանը։ Ծափարենք։ Ես հիշեցնեմ, այսօրվա մեր տոմսերը ուղղություն է դեպի Դուբայ, այսօրվա մրցանակը, իսկ ես հիշեցնեմ, որ ըստ մեր խաղի կանոնների մրցանակը ստանում է երկրորդ տեղը զբաղեցած մասնակիցը, շնորհավորում եմ ձեզ, եւ հիշեցնեմ, որ ըստ մեր խաղի կանոնների, ում անունը Անի է, ավտոմատ փոխանցում է մրցանակը երրորդ մասնակցին, հիշեցնեմ դա, փոխանցում է երրորդ մասնակցին, եւ հիշեցնեմ, որ եթե դու մասնակցում ես մեր խաղին եւ քո անունը սանատրուկ է, կարող ես խլել մրցանակը եւ վերցնել քեզ, ու հետո ճղել։ Արա, չեմ ճղել։ Ճղի տենց է կանոնը։ Արա, չեմ ճղել։ Ճղի ասում։ Արա, չեմ ճղել։ Ճղի թե չէ կճղի։ Արա, դու էլի ասացիր ծերեթելի, ոսա ծերեթելի չճղել։ Արա,
Իսկ մենք շնորհակալություն ենք շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թեղենիս Ին հյուրանոցային համալիրին, որը գտնվում է Ծաղկաձորում։ Շնորհակալություն ենք հայտնում Quiz եւ Accessorize խանութսրահներին։ Շնորհակալություն New Yorker խանութների ցանցին համագործակցության համար։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Meline գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե մեր խորին շնորհակալությունը Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Սիրելի բարեկամներ, սիրելի հերոստատիտող, դե ինչ, այսօր էլ Women's Club-ը ավարտեց իր աշխատանքը։ Մենք արդեն լսում ենք ձեր բացականչությունները, վայ, ափսոս, վերջացավ, բայց պետք չէ ափսոսալ։ Ուղղակի զինվեք համբերությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ ուղիղ ժամը 9-ին Շանթի եթերում։